Բարև ձեզ, սիրելի հետևորդներ, այսօր կպատրաստեմ անչափ համեղ տորտ իրիսկա, ահա տեսեք, այսպիսի գեղեցիկ տեսք ունի և շատ համեղ է ստացվում։ Ահա բաղադրիչները, տեսանյութի ներքևում նույնպես կտեղադրեմ, ինձ հարկավոր է 6-ից 7 ձու, կհարեմ, կավելացնեմ 200 գրամ շաքարավազ, հետո ավելացնում եմ 4 ճաշի գդալ մեղր, կհարեմ և ավելացնում եմ 4 ճաշի գդալ կակաո և ալյուր, մոտավորապես 250 գրամ։ Մեզ հարկավոր է նաև 1 թեյի գդալ սոդա, սոդան կավելացնեմ ալյուրի հետ միասին և մի պտղունց վանելին կավելացնեմ խմորի մեջ։ Ես թխում եմ 3 շերտ և 200 աստիճանի տակ։ Հիմա կպատրաստեմ կրեմը։ Կրեմի համար հարկավոր է 200 գրամ լավ կարագ և 1 ցանկա եփած խտացրած կաթ։ Միքսերով լավ կհարեմ, հետո կավելացնեմ նաև 2 ճաշի գդալ կակաո և վանիլին։ Կրեմը նույնպես պատրաստ է, այսպես կտարածեմ շերտերին։ Ի դեպ նշեմ, ես ավելացնում եմ շերտերին նաև պոպոկ, շատ ավելի համեղ է ստացվում, փորձեք, ձեզ նույնպես դուր կգա։ Կարող եք նաև չավելացնել, ես ավելացնում եմ և շատ համեղ է լինում։ Իսկ ձևավորելու համար էլ շերտերի կողքերից ավելորդ մասերը կտրում եմ, փշրում վրեն, ավելացնում ջնարակ և պոպոկ։ Ահա ստացվում է այսպիսի գեղեցիկ, անչափ համեղ և միաժամանակ շատ արագ պատրաստվող տորտ։ Դե ինչ, այսօրվա համար այսքանը, եթե դեռ չեք բաժանորդագրվել իմ ալիքին, բաժանորդագրվեք, սեղմեք զանգակի կոճակը, քանի որ առջևում ունենք դեռ շատ համեղ և նոր բաղադրատոմսեր։ Հաջողություն ձեզ։